Հանրապետությունում հանցագործություններ կատարած բանդան ամբողջովին բացահայտված է, այսօր հայտարարեց ոստիկանապետ Ալիք Սարգսյանը։ Նա նշեց, որ ավազակախումբը կատարել է 4 հանցագործություն, իսկ հաջորդը, որ նախանշված էր Այգեստան համայնքում, կանխվել է։ Բանդայի պարագլուխները 2 են, իսկ խմբի վնասազերծումը բիզնեսի հետ որևէ կապ չունի։ Ինչ վերաբերում է Սուրիկ Հակոբյանի հայտարարությանը, թե իր որդիներին ձերբակալել են բիզնեսը ձեռքից խլելու համար, իրականությանը չեն համապատասխանում։ Ոստիկանապետը նշեց նաև, որ բանդայի կազմում նախկին ու ներկա իրավապահներ չկան նաև պաշտոնյաների զավակներ։ Իսկ ինչու նման լուրը շրջանառվեցին, ոստիկանապետը համարել է լրագրողների շտապողականության հետևանք։ Նա ասել է, թե իր աշխատակիցներին չի արգելել խոսել լրագրողների հետ, և արդյունքում մեկնաբանություններ են արել նույնիսկ այնպիսի պաշտոնյա ոստիկաններ, ովքեր առնչություն չեն ունեցել վնասազերծման գործողության հետ։ Որևիցե պաշտոնյա բանդայի կազմում ներգրավված չի և որևիցե առնչություն չունի։ Այս պահին հայտարարվում է, և որևիցե այդպիսի կասկածներ էլ չկա, որ ասեմ ստուգման փուլում են, վաղը լրացուցիչ ձեզ կհայտարարեմ։ Բանդայի ողջ կազմը այս պահին ըստ ձեռքբերված ինֆորմացիայի գտնվում է մեզ մոտ։ Քրեական գործի շրջանակներում բոլորը հարցաքննվել են, ապացույցները ըստ այս պահի ամբողջովին կա, հիմնավորված է, իրեղեն ապացույցներ ձեռք բերելու հետ որոշակի խնդիրներ, պրոբլեմներ ունենք։